Անցրսա ներգուսակցական որոշում է, ես Թեկնածուին Բարոն Խաչատրյան ճանաչում եմ որպես մարդ, որպես ընդդիմադիր գործիչ, բայց ոչ որպես իշխանության թիմի անդամ։ Եվ ես արդահայտել եմ արդեն իմ վերաբերմունքը այս գործող արդեն իշխանության վերաբերյալ։ Եվ հարց այն է, թե ինքը թիմի անդամ է մնալու, թե վերգուսակցական պետական այր է դառնալու, բայց բարին եմ աղթում։